Խաղաց լոթեր, գուշակիր խաղակարտի գույնն ու կրկնապատկիր շահումը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն առաջիկայում լուրջ ֆեյքային պայքար է սկսվելու իշխանության և ընդդիմության ներկայացուցիչների միջև։ Բանն այն է, որ առաջիկայում լուրջ զարգացումներ են լինելու թե իշխանական, թե քաղաքական, թե դատական համակարգում, ինչի համար էլ երկու կողմերը որոշել են գործի անցնել օնլայն տիրույթում։ Կարծես թե Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը սխալվել էր իր այն հայտարարությունն անելիս, թե հեղափոխությունից հետո Հայաստանում 50,000 աշխատատեղ է ստեղծվել։ Պարզվում է, Հայաստանյան սև շուկայում աշխատատեղերի ավելացում ևս լինելու է։ Ըստ մեր տեղեկությունների, ընդդիմությունն ու իշխանությունը պատրաստ են 50 ֆեյք աշխատեցնելու դեպքում ամիսը վճարել 1000 ԱՄՆ դոլար, այսինքն մեկ անձը կարող է այդքան ֆեյք ունենալ և վարձատրվել։ Բայց ըստ մեր տեղեկությունների, երկու կողմն էլ փնտրում են այնպիսի ֆեյք անձանց, ովքեր կկարողանան շատ օպերատիվ արձագանքել տեղի ունեցող իրադարձություններին, կտիրապետեն ողջ տեղեկատվությանը, ակտիվ կլինեն օրվա ընթացքում և, որ ամենակարևորն է, նաև կիրթ հոմենտներ կգրեն տարբեր ինֆորմացիաների վերաբերյալ, իսկ անհրաժեշտության դեպքում հանդես կգան հայոյախառն արտահայտություններով։ Սա նշանակում է, որ ներկայիս իշխանություններն ու ընդդիմությունը սկսել են որդեգրել նախորդների առած քաղաքականությունը, քանի որ գաղտնիք չէ, որ նախորդ իշխանություններն ունեին իրենց Facebook-յան fake էջերը, իսկ տարբեր պաշտոնյաներ իրենց էջերը։ Ու կարելի է ասել, առաջին հորիզոնականում Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանն էր, քանի որ նրա մասին ցանկացած տեղեկատվության հրապարակում կատաղի հարցակման էր ենթարկվում։ Թե ինչի են հասնելու երկու բևեռները իրենց այս ձեռնարկում, երևա առաջիկայում։